Tere kutsun ka aina. Noissa. Hai că cu vira volim, ce? E cu vira volim, hai. Voli vandanul? E cu vira volim, hai. E cu vira volim, hai. E cu vira volim, hai. E cu vira Այս գիծ խփեն ֆրացելա։ Այնա ծեր։ Կամազը կանված է եղե։ Եկի մտնել կամազը եկա։ Թուլատերի տեղը կանած է մարդը։ Kullanmadın. Այս տրանա չէ խփե այս մասը Սամշան ջան այստեղ իմ չիգանկեր հերնելու բայց թուլատերի տեղում կանգնած է մարդը ասում այստեղ հա քոն դու ես հա քո ավտոնա իմ ավտոնա բնական պահանջ ունեի բայնա եկա այստեղ որ եթե մնա բայց թուլատերի տեղում է կանգնել ես ախպեր բետոնկի վրա չեմ կային հա բայց եմ ասում են ակնա է տերևում ա եկա հասա ստեղ տեսա գալիս ա ցենց արեցի գնա տնամ չէ գալիս ա Գալսը ես փախել եմ այ հեսա։ Ստեղ ինքը մտավ տակ։ Ջայլներ էին։ Հա։ Աղջկան ես չեմ տեսել։ Շտաբողնությունն է տեղափոխել։ Հա, շտաբողնություն։ Չէ, աղջկան լեղկավիկով տակ։ Քաղաքացիները տեղափոխին տղային շտաբողնությունը։ Շտաբողնություն եկավ, ոդները ասին ջարդվել է ինքը եղել, ասի մարտի դրեցին։ Ես այսի քու բաննա, չէ՞։ Էտա։ Ասել են ձեր չտա Բանոս ծագեն լնայս հաս ծագեն այ հենա կոտրելա հաս ծագեն համ ծռը համ կոտրելա Երևում այդ կոտրածը լավ էս բրծել էլի ախպեր ի ասեմ երեխեքի սարը ես իմ տղեն ա իմ տղու արեք այստեղ իմ չիգանկեն էր ելնում ես մի վարքյան ուշ ելնե կամ ուշադրությունը սենկոմի վրա ալնե չտենայի որ գալիս է ինձ այստեղ հացնում է սրա վրա ռույլից իջել եմ եկել եմ ստեղ մտել եմ եկել եմ Նիսանա, չէ՞։
Շիկ, շիկ, շիկ. Կամազի դետալն է։ Հրը հասենդ է։ Հայք, վարը տեսել ես ուրա թրը հասե։ Բանը տղես ճար։